Ֆրանկոֆոնիան օրերի շրջանակներում Սևանի Վալերի Սարգսյանի անվան երաժշտական դպրոցի սաները հանդես եկան համերգով, հնչեցին հայ և ֆրանսիացի ստեղծագործողների կատարումներ։ Հանդիսատեսնուն կնդրեց Ռոբերտ Պետրոսյանի, Նովլանդի, Սենսանսի, Պոլ դե Սենևիլի, Կոսմայի, Լյուլիի, Ռևոյի ստեղծագործությունները։ Մեր բոլոր հիմնարկները մեծ պատասխանատվությամբ են վերաբերվում այս միջոցառմանը, և գրադարանների կենտրոնացած համակարգը, և արվեստի դպրոցը, և թիվ 3 հեքիաթ մուսուլմանկապարտեզ իրենստիկնիկայի ներկայացմամբ առավել ևս երաժշտական դպրոցը։ Ամեն անգամ, երբ գալիս ենք ֆրանկոֆոնիան այս երաժշտությունը լսելու, այս օրերին ներկայացված համերգը լսելու, իսկապես շատ մեծ հաճույք է ստանում։ Շնորհակալ եմ ձեզ, որ կարողանում եք մեծ պատասխանատվությամբ մասնակցել այս միջոցառման։ Ֆրանկոֆոնիան օրերի նպատակն է խրախուսել և խթանել ֆրանսախոսության զարգացումը և ֆրանկոֆոն արժեքների տարածումն աշխարհում։ Արփինե Մինասյան, Արգան Պողոսյան, Գեղամաօր։